Բարի երեկո, եթերում կնոջ օրագիրն է։ Նպատակասլաց չհանձնվող էմոցիոնալ ու նրբանկատ։ Մեր հյուրն է դերասանուհի հաղորդավարուհի Եվա Խաչատրյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եթե այս պահին գնանք դեպի մանկություն, որոնք են առաջին հուշերը եւ հիշողությունները, Եվա։ Լավ տեղ չտարակ։ Իրականում չգիտեմ, տպավորությունները ավելի շատ այսպես մնացել են երևի ավելի շատ վատերը, որովհետև չեմ կարող բացատրել ինչն է դրա պատճառը, բայց դրանք հիմք են, որոնց վրա ես հիմա այլ ավելի լավն եմ դառնում։ Դե մենակ երեխա եմ եղել, միշտ կռիվների մեջ եմ ընկել, շատ այսպես ինքնուրույն եմ եղել փոքր ժամանակվանից, այդ իսկ պատճառով երևի ինչ-որ չափով նաև ագրեսիվ, դե որովհետև գիտեի, որ եթե դեպք լինի, չեմ կարող գնալ տանը ասել, որ ինձ պաշտպանեն, ես հենց ի սկզբանե այդ պաշտպանողական… Իսկ տանը ինչու չէին պաշտպանում։ Մամաս մենակա ինձ մեծացրել եւ բնականաբար ցանկացել է, որ ամեն ինչ շատ լավ լինի, լավ տեղերում սովորեմ, զբաղվեմ տարբեր տեսակի սպորտով, երաժշտությամբ, ամեն ինչով, ինչ որ զարթում եմ, ասում եմ, ես սրանով եմ ուզում այսօր զբաղվել, ես ունենում եի դաշնամուրը շատ արագ, գնում եի զբաղվելու դրանով, այսինքն մամաս ավելի շատ տարված էր ինձ ճիշտ կրթելու, ճիշտ սնելու, ամեն ինչով ապահովելու այդ ֆունկցիայով, եւ ես էլ այդպես արդեն որոշել էի փոքր ժամանակվանից, որ ես ինքնուրույն եմ, իմ հարցերը ինքս կարող եմ լուծել, եւ դրա հետ բնականաբար փոքր ժամանակ գումարվել է որոշակի ագրեսիա որպես երեխա ինձ մոտ, եւ շատ կռվարար եմ եղել, ոչ առանց պատճառի բնականաբար, հիմա երբ անալիզներ անում եմ, վստահ պատճառ ունեցել են այդ ամենը, բայց մատնանշում են, որ ես այո, մի քիչ կռվարար, ավելի ակտիվ, այդպես ծառեր, սարեր մագլցող երեխա եմ եղել, դպրոցում էլ շարունակվել այդ երևույթը, տղաների հետ ավելի շատ եմ ընկերություն արել, որովհետև տղաները ավելի ակտիվ են, սիրում են դասերից փախնել, ինչ որ չարություններ անել։ Եվ այդ ամենը իհարկե ավարտվեց 8-րդ դասարանում, երբ ես հասկացա, որ ես աղջիկ եմ։ Լավ երկար է տևել այդ process-ը, այդ տարիները լավ երկար են տևել։ Այո։ Եվա, ասացիր, որ մայրիկը մենակ է մեծացրել քեզ։ Քանի տարեկան էիր, երբ ամուսնալուծվեցին ծնողներդ, եւ ինչպես է այն ազդել քեզ վրա։ Այդպես հստակ ամուսնալուծություն որպես այդպեսին չի եղել, միշտ եղել է պապայի արկայությունը ինչ-որ չափով, երբ ավելի մեծ էի, հիմա ավելի շատ, գոնե 2000-ականներից, երբ ես ավելի գիտակցաբար եմ հավանաբար ամեն ինչին մոտեցել, ինքը ավելի շատ կա իմ կյանքում եւ իր ուրույն տեղն ունի, բայց միևնույնն է, մեր կյանքը մամայի հետ այսպես առանձին մի բան է, այդպես։ Հիմա ապերիկ ունեմ պապայիս նոր ընտանիքից, իրենց հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ։ Սա ամենակարևորն է, կարծում եմ։ Հա, ես երբեմն իրենց մոտ Մոսկվայում են ապրում, այնտեղ տեղափոխվում եմ, իրենց հետ եմ որը ժամանակ անցկացնում, այսինքն ամեն ինչ շատ առողջ է, բայց որոշակի խորը շերտերում իհարկե ինձ համար կան անառողջ տեղեր, որտեղ չեմ սիրում այդպես քայլել այդ մասով, միշտ շրջանցում եմ։ Հասկանում եմ։ Ինչը կարող է քեզ ստիպել հրաժարվել այս կամ այն դերից։ Դա հավանաբար նյութը դուրս չգա, կամ գուցե թիմը, որի հետ հոնորարը իհարկե նաև իր տեղն ունի, եւ թիմը գուցե ստեղծագործող թիմը, այսպես ոգևորություն կամ տպավորություն չգործի ինձ վրա, չհավատամ իրենց այսպես։ Գուցե դա։ Եվ այսօր դու սիրում ես եւ սիրված ես։ Նայած որ տեսանկյունից, որպես դերասանուհի, այո, շատ սիրում եմ եւ շատ սիրված եմ։ Իսկ որպես կին։ Որպես կին ոչ, չունեմ ընտրյալ, այդպես հստակ պատասխաններ, չէ՞։ Շատ, շատ։ Ոչ։ Իսկ ինչը պատճառ դարձավ ձեր բաժանման։ Նախորդ հարաբերություններից։ Այո, նախորդ հարաբերություններից, եւ արդյոք կարողացար այսպես հեշտ անցում կատարել այդ շրջանը։ Ինձ մոտ երբեք բաժանումը հեշտ չի լինում, շատ երկար, ստրեսային եւ դժվար process-ը իմ կյանքում միշտ լինում, որովհետեւ նախ ես միասեր եմ,
բնույթով եւ կապվելու վարպետ, այսպես։ Իսկ դա միայն վնասում է եւ դժվարացնում է։ Այո։ Եվ այսպես ամեն ինչ այդ աշխարհում սկսում է պատտվել այդ մարդու շուրջ ինձ համար։ Իհարկե իմ մասնագիտությունը թատրոնը եւ ամեն ինչ իր տեղն ունի, բայց ես այդպես մի մեծ տարածություն եմ առանձնացնում տվյալ մարդու համար, որտեղ ինքը սկսում է սավառնել, իսկ ես ճկնել։ Այդ, չգիտեմ, վատ բնավորություն է, գուցե դրա վրա կարող է պետք է շատ ջանքանել փոխվելու համար, բայց այդպեսին եմ եղել մինչ այսօր։ Իսկ ինչ դասեր քաղեցիր այդ հարաբերություններից եւ հետեւություններ արեցիր։ Հետևությունները շատ-շատ են, իսկապես շատ են, բայց թե դրանք կարող եմ կիրառել իրական կյանքում, հստակ չեմ կարող ասել, որովհետև մենք միշտ մեզ, թեկուզ ինքներս մեզ խորհուրդ տալուց կամ կողքինին խորհուրդ տալուց ունենք մեծ պաշար, որով ուղղորդվում ենք, որը գիտենք, գիտակցում ենք, բայց երբ մենք հայտնվում ենք այդ դրության մեջ, մենք հայտնվում ենք անելանելի, այո, չեն կարողանում անելանելի ու այսպես անօգնական վիճակում ենք հայտնվում։ Ինչու վերջացան մեր հարաբերությունները, հավանաբար դրա հստակ պատասխան ունի մյուս անձը, բայց մեծ տեղ ունի իմ մասնագիտությունը մեր բաժանության հարցում, մեծ տեղ դեր եւ նշանակություն ունի իմ մասնագիտությունը, իմ ընտրությունը, ինչպես եմ ես վերաբերվում թատրոնին, առհասարակ այն ամենին, ինչով ես զբաղվում եմ, եւ այն մարդով, չի գիտակցում, որ դա իմ նյութափոխանակությունն է, դա իմ ապրումներն է, դա իմ թրիչքն է, իմ էությունն է, իմ ուրախությունն է, իմ ամեն ինչն է, այսպես ամեն էմոցիա ես այդտեղ կարողանում եմ գտնել եւ ապրել, եւ եթե որևէ մեկը դրա հետ համաձայն չէ, հենց հիմա հայտարարում եմ, խնդրում եմ ինձ մի մոտեցեք պարզապես։ Լա, դու խանդոտ ես։ Հա։ Իսկ որ քեզ են խանդում, հակասական բաներ եմ չէ հիմա։ Այո, շատ հակասական բաներ, որովհետև հենց հասկանում եմ խանդի պատճառն է եղել։ Իհարկե դա էլ մեծ տեղ է ունեցել, եւ նաեւ այն, որ ուղղակի չեն հաշտվում այդ մտքի հետ, որ դերասանուհի ես, գուցե որոշակի բաներ թույլատրելի են միայն բեմի եւ միայն նկարահանման տարածքում, բայց դրանից դուրս դու այն ես, ինչ կաս։ Այս ամենի հետ մեկտեղ նաև դու քեզ համարում ես խանդոտ։ Խանդոտ եմ։ Բայց ասեմ, գուցե փորձեմ մաքսիմալ անկեղծ լինել։ Գուցե այդ դրսևորումները գալիս են նրանից, երբ տղամարդը չի կարողանում ճիշտ եւ լիարժեք սեր տալ կնոջը։ Այսինքն բավարար եւ լիարժեք։ Այնպես սիրի քեզ, որ դու երբեք կարիք չունենաս մտահոգվելու, դու միակնես, թե երկրորդն ես, թե ինքը այսօր առանց քեզ ուր գնաց եւ այլ։ Միանշանակ դա գալիս է տղամարդուց։ Կնոջ հանգստությունը, ներդաշնակությունը եւ կանացիությունը նաեւ գալիս է կողակցից, երբ որ կարողանում են քեզ տալ թևել ճախրելու համար, դու միանշանակ սովորում ես ճախրել։ Այ ինչպիսի կողակից ես պատկերացնում քո կողքին այսօր։ Նախ կայացած մարդ, ով ունի հստակ պատկերացումներ աշխարհի մարդկանց, նաև իմ մասնագիտության մասին, իսկ եթե չունի, ես իրեն սիրով կմցնեմ իմ աշխարհ, եւ վստահ, եթե ինքը արդեն որոշակի ձեռքբերումների հասած մարդ է, շատ արագ կընկալի այն ամենը, ինչ կատարվում է թատրոնի աշխարհում։ Որովհետև իմ աշխարհը բավականին գեղեցիկն է, իմ թատրոնն էլ այդ թվում, որտեղ ես աշխատում եմ, եւ եթե սովորական հանդիսատեսը կարողանում է ապրել այդ ամենը, ես վստահ եմ, որ իմ կողակիցն էլ կկարողանա դա զգալ, ապրել եւ դրանով եւս թևավորվել։ Այդպիսի մեկին եմ պատկերացնում, որոշակի չափով հանդուրժող, որովհետև ես էլ սիրելու պարագային միշտ ընտրում եմ նաև զիջելու, հարմարվելու, ինչ որ բաներ իմ մեջ սաստելու, դե ասացի չէ, որ փոքր ժամանակ, բայց ագրեսիվ երեխա եմ եղել,
Բայց ես կուզեմ ինքը լինի այնպիսինը, որ չնեղվի այն փաստից, որ ես տաքարյուն եմ, ավելի ակտիվ եմ։ Ես կուզեմ, որ դա իրեն դուր գա և դրանից ինքը այսպես հրճվի, ոչ թե դա իրեն այսպես նեղացնի կամ թվա թե վատ հատկություն է։ Կարևորը հստակ գիտես, թե ինչ ես ուզում։ Հա, դե շատ բան է, այսպես երազանքի նման մի բան է այդ հատկություն, բայց իհարկե իմ կողքը տեսնում եմ աղջիկներ, որոնց կողքին նաև տեսնում եմ տղամարդիկ, որոնք այն արժեքներին են համապատասխանում, որոնք իրենք կուզեին որ լիներ։ Նրանք կան։ Այո, կան, այսինքն կան, բայց դժվար է գտնել։ Այո։ Հետո ինձ թվում է դու էլ կփաստես, որ հանրային մարդ լինելը այդքան էլ հեշտ բան չէ, և միշտ կան հիմար ասեկոսեներ քո շուրջ պտտվող, ինչ-որ հորինված միֆեր, պատկերացումներ քո անձի մասին հասարակության կողմից, բայց դու բացարձակ կապ չունես այդ երկաթե կնոջ, չգիտեմ, կերպարի հետ, որը քո մասին հորինել են։ Դու շատ սովորական աղջիկ ես, շատ սովորական էմոցիաներով և ապրումներով, նույնիսկ շատերից ավելի հուզական, շատերից ավելի տաքարյուն, ավելի շփվող։ Դա միշտ եղել է և կլինի։ Հա, ուզում եմ ասել, սա էլ շատ մեր այս Պուճուրիկ քաղաքում, հա, շատ մեծ կապ ունի մեր ընտրությունների և մնացած ամեն ինչի հետ։ Դրա համար ես պարփակվել եմ վերջի շրջանում, գոնե վերջի 3 տարիներում, բացի թատրոնից, նկարահաններից և այն մարդկանցից, ովքեր միշտ եղել են ու կան իմ կյանքում, նոր մարդիկ երբեք չեն ավելանում և դաշտել չեմ ստեղծում, որտեղ կարող են ավելանալ մարդիկ։ Մի փոքր ազատել եմ ինձ հասարակությունից, իվենթների, միջոցառումների չեմ ներկայանում, քաղաքում շատ քիչ եմ լինում, հիմնականում կամ աշխատանքի եմ, կամ ընկերներիս հետ որևէ միտեղ, որ միայն մեր տարածությունն է։ Ինչը երբեք չես կարող ներել հարաբերություններով։ Առաջ մեծ խոսքերով կասեի, որ դա վաճառությունը, հիմա կհաստատեմ, որ դա է, որովհետև վերջնակետում ինձ հետ դա պատահեց և շատ տգեղ կերպով, և ես հասկացա, որ այդ երևույթը ինձ դարձնում է, ինձ կտրում է իմ կին էությունից, և ես դառնում շատ, չնայած որ բացարձակ չար չեմ իմ բնույթով, հիշաչարել չեմ, շատ շուտ նեղանալուց հետո շատ շուտ հակված եմ բարիշելու, այսպես, հա, հղկելու շուտ ամեն ինչ, բայց ես հասկացա, որ դա իմ մեջ ծնեց չարություն, կոնկրետ չարություն, և ես երկար ժամանակ պայքարում էի այն մտքի հետ, որ ես իսկապես ուզում էի իր հետ վատ բան պատահի։ Ես այնքան չարությամբ էի լցվել, այնքան նեղացած ու վիրավորված էի, որ ես ուզում էի իր հետ վատ բան պատահի, որ նման բան երբևէ որևէ մեկին չեմ ցանկացել։ Զգացողություն չես ունեցել։ Հա, և հիմա կփաստեմ, որ հա, դավաճանությունը, և այնպես չէ, որ կողքից լսես, այլ հենց քո աչքերով տեսած դավաճանությունը, դա սարսափելի երևույթ է։ Ավելի հեշտ է, երբ քեզ ես անկեղծ լինեն և քեզ ասեն, որ դադարել են քեզ սիրել, այդտեղ դու գուցե և տխրես, ինչ-որ գլուխդ պատտաս, բայց հարմարվես այդ ճշմարտության հետ, որովհետև հասկանես, որ քեզ չեն ուզել խաբել, բայց երբ որ քեզ հակառակն են պնդում և դու հասկանում ես, որ քեզ խաբել են, սա իսկապես մեծ հարված է։ Հա, շատ, իսկապես շատ։ Իսկ պատրաստ ես նոր հարաբերությունների այսօր։ Բացարձակ, բացարձակ պատրաստ չեմ, և չեմ էլ մտածում այդ ուղությամբ, փակել եմ սենց ինչ-որ մի կետում, փակել եմ, իհարկե որոշ տղամարդկանց կողմից կան ինչ-որ վերաբերմունքներ, ծաղիկներ, բայց այնքան չեմ ուզում այդ դաշտ մտնել, հիմա նոր ներկայացումներով եմ տարված, փորձերով, այսպես ինձ գուցե և դիտմամբ, ինձ այսպես միատ շրջանակ, են փուչիկներ կան է, սենց մեծ, որ ցեպը քաշմես մեջ է, սենց կո համար։ Կարծեմ ցավախորն է եղել, այդ իսկ պատճառով էլ ավելի երկար ժամանակ է հարկավոր։ Հա, այդպես, ինձ այդ փուչիկի մեջ եմ վերցրել, իհարկե իմ փուչիկը գունավոր է, հետաքրքիր է իր մեջ։ Բայց այնուամենայնիվ արի բացենք այդ փուչիկը և դուրս գանք այդ փուչիկից, վերջո։ Չգիտեմ, գուցե վախենում եմ էլի ինչ-որ հարվածներից,
Դե արդեն 32 եմ եւ վստահաբար չստացված հարաբերությունների հա մեծ չես։ Դե մեծ չեմ, բայց արդեն հասուն եմ ամեն դեպքում։ Երբ ես փոքր էի, մի օրինակ բերեմ, ասա միշտ չգիտեմ, իմ մեջ ինչ որ տենց տպավորություն կա այս ամենի մասին, կուզեի պատմել։ Նայում էի էկրաններից Նազենին Հովանեսյան, միշտ իրենով այսպես հիացել եմ։ Եվ հիմա իհարկե որ տեսնում եմ շատ լավ էմոցիաներ է արտանում, բայց արդեն այլ հարթակում։ Ինքն ժամանակ շատ փոքր էի, դե ինքը ինձ համար այդպես էկրանից տպավորիչ էսպես։ Եվ երբ ծնունդն էր իր եւ ինքը 30 էր, ես ասում էի, «Օ՜, որ ես 30 լինեմ, տեսնես ինչ կլինի մա»։ Իսկ այսօր դու 32 ես։ Արդեն 32 եմ։ Իհարկե ձեռքբերումներ շատ եղել են իմ կյանքում, մասնագիտական դաշտում ես անկեղծ ասեմ, շատ երջանիկ եմ իմ ընտրությամբ, այն ճանապարհով, որով գնում եմ, ես ինձ զգում եմ գնահատված եւ իմ հանդիսատեսի կողմից, եւ թատրոնի, եւ շատ թատերական գործիչների կողմից, եւ իմ կոլեգաների, ես ունեմ շատ լավ դերեր, որոնցով ես ապրում եմ, որոնք ինձ շունչ են տալիս, այսպես, չգիտեմ, թրթիր էմոցիաներ, բայց այն մի ֆրոնտում, այսպես ասած, շատ բարդ է եղել եւ այսպես դաժան պատերազմներ են միշտ եղել, միշտ պարտություններ են եղել, զենքերս միշտ քիչ են երևի եղել։ Ինչ լավ ես նկարագրում։ Այդպես, պատկերավոր էլի, բայց դա միևնույնն է չեմ հանձնվում, ոնց որ մենք հայերս երբեք չենք հանձնվելու, որ պարտությունը մի բան է, որ հետո այսպես ուժ է տալիս ավելի առաջարժվելու, յուրաքանչյուր անհաջողություն ինձ համար այսպես ավելի ուժեղանալու, ավելի առաջ գնալու հիմք է այսպես։ Իսկ ինչն է այսօր կնոջը պակասում ավելի երջանիկ խաղաղ լինելու համար։ Տղամարդը իմ նշած հատկություններով։ Տղամարդը, որը որ երբ մի պահ, չգիտեմ, կգաս մի բան ստացված չլինի քո նկարահանման տեղը կամ քո ընկերական հարաբերությունների մեջ եւ կտխրես կամ ինչ որ մի բան կունենաս կիսելու եւ այդ մեկը քեզ ամուր կգրկի ու կասի, որ դու մենակ չես ու երբեք իրավունք չունես կոտրվելու, այդ ժամանակ էլ ավելի հանգիստ կլինի նրա աշխարհդ եւ կգա այն իսկական կանացիությունը, եւ երբ որ այդ մարդ ուղակի կուզենա քեզ նաեւ օգնել, տղամարդ լինել քո կողքին։ Օրինակ ես չեմ սիրում, երբ ինքս եմ իմ մեքենայի հարցերով զբաղվում, ինքս ինչ որ հարցեր եմ լուծում, որոնք բացարձակ կանացիության կնոջ հետ որևէ կապ չունեն, ասենք մտնել ինչ-որ տարածք, որտեղ յուղոտ տղամարդիկ ինչ-որ բաներ ավանց, բա ու բացատրես ինչն է փչացել եւ այլն, մի տեսակ է բերում է քեզ կենցաղային այնպիսի մի դաշտ, այս տեսակ ֆունկցիաները, որ գուցե եւ ինչ-որ մի պահ արդեն այդ կանացիությունը ասենց լիկողմ է քաշում, ներքուստ, ոչ թե զուտ, որ այդ գործով ես դու զբաղված, այլ ներքին աշխարհումը սենց հետ ամղվում, դու ավելի եսպես դառնում ես գործունյա, ինչ-որ տղամարդկային դիրքորոշումներ ունեցող մեկը, կարծում եմ հենց դա է պակասում։ Մեկը, ով կուզեր ամեն իմաստով հոգտանել, որոշակի չափով, որովհետև ես էլ օրին շատ հոգատար մեկն եմ, շատ սիրում եմ հոգտանել, խնամել, ուշադիր լինել, այսպես, չգիտեմ, ունեմ այդ բոլոր հատկությունները, որոնք պիտի կինը ունենա։ Շնորհակալ եմ, շնորհակալություն անկեղծ զրույցի համար, շնորհակալություն։ Ես էլ եմ շատ շնորհակալ, իսկապես։ Սիրային հարաբերությունների մասին կանանց եւ տղամարդկանց պատկերացումները բացահայտելու ենք հերթական զույգի օրինակով։ Դիտենք տեսանյութը եւ վերադառնանք։ Ո՞վ է ավելի խանդոտ։ Ինքը, ինքնա։ Չէ, ես էլ եմ խանդար։ Ես չի՞ որ ես խանդոտ չեմ, բայց որտեղ է գալիս ա, ինքը իրապես չկա, որ շատ ուժեղ է։ Ինչ որ, ասենք իմ աղջիկ ընկերներ, բան, ինչ որ մեկը եթե ինձ գրում է կամ ճամփեքին ինչ որ միտեղ հանդիպում ենք, սուտ է, ինչ կա, բան, ինչ է կատարվում։ Ես որ տեսնում իրա ինչ որ աղջիկա կողքը, ինքն էլ մանավանդ, որ այդ նկարի մեջ ժպտում, ասում, շատ ուրախ անցնում, հա, ոնց որ կոմոդ իրա հենց այդ կամ իրա հետ։ Այդ պահին ես դուր չի գալիս։ Ո՞վ է ավելի հաճախ ուշանում։ Հա, Մոնիկան, ստաբիլ։ Ամեն օր։ Մայիսը միանշանակ, եթե ես իրեն չհանեմ քնից, ինքը ամեն օր աշխատանքից կուշանա։
Ձեր կողակցի բնավորության որ գիծը չեք սիրում։ Երևի թե իրա չհամաձայնվելը, որ ինքը շատ դաժան այդ հարցում։ Ես կարող եմ ինչ-որ մի բան ասեմ, այդ հարցի շուրջ ասենք ուրիշ ձև մտածի, ու ընդ ժամերով նստենք խոսանք այդ ամեն ինչի մասին, ու ես ներվերս ասում եմ իրար։ Բայց ես կարծում եմ, որ դա իմ լավագույն կողմերից մեկն է, որ ես համակերպվող չեմ, ես ունեմ իմ սեփական կարծիքը, ու դա ես ասում եմ։ Ո՞վ է ավելի ռոմանտիկ։ Ինձ թվում է ես, ես պարագայում։ Լուրջ, ամոթ քեզ։ Իմ կարծիքով ես։ Ձեր բնավորությունների որ գծերն են իրար հակասում։ Ինքը ավելի շատ ակտիվ է, քան ես, ու միշտ որ գալի հանդիպում է ինչ-որ իմ պահի հետ, մենք միշտ սկսում ենք ընտրել, էլի։ Այսինքն այսօր մի քիչ ակտիվ լինենք, վաղը նույնպես բաժանում ենք ինչ-որ օրերի, էլի։ Հա, որովհետև ես դեռ երիտասարդ եմ, ես ուզում եմ սենց վառ, սիրուն կյանք ապրեմ, ինքը կյանք արդեն ապրել արդեն 30 տարեկան է համարյա դե։ Կա մի բան, որ հիմա կուզեիք ասել ձեր սիրելիին։ Ես քեզ սիրում եմ, ինքն էլ ասելու, բայց անգամ ոչ չասած հայտարարել։ Կասես եղավ։ Ես իրան ավելի շատ եմ սիրում, քան ինքը ինձ։ Ինչու են ստում երեխաները, երբ է սուտը վառ երևակայության արդյունք և երբ գիտակցված։ Ստին արձագանքելու մասին զրուցելու ենք հոգեբան Անի Ազիզյանի հետ։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Երբ է երեխան սկսում ստել։ 2.5 տարեկանից արդեն կարող ենք հանդիպել երեխաների մոտ ստի երևույթներին, որոնք շատ ավելի հազվադեպ և միամիտ երևույթներ են երեխաների մոտ, և տարիքի հետ այդ սուտը ավելի վարթանում և տարբեր տեսակ պատճառներ է ունենում։ Երբ է գիտակցված լինում սուտը։ Գիտակցված սուտ կարելի ասել, որ 3-4 տարեկանից արդեն երեխան գիտակցում է։ Թվում է, թե մեր առաջի հայացքից սուտը վատ բան է, բայց իրական, երբ որ մենք խոսում ենք ստի մասին, մենք խոսում ենք երեխայի մոտ արդեն դրական կոգնիտիվ մտավոր փոփոխությունների մասին, այսինքն երեխան արդեն կարողանում է տարբերել, որ իր մտքում կան բաներ, ինքը գիտի բաներ, որ ուրիշները չգիտեն։ Ավելի փոքր տարիքում երեխան այդ պատկերացումը չունի։ Եթե հետազոտությունները ցույց են տալիս, որ եթե երեխան ունի ավելի մեծ քույրեր, եղբայրներ, ավելի շուտ է սկսում այս երևույթը, ոչ միայն այն պատճառով, որ կրկնօրինակում է, նաև այն պատճառով, որ ավելի բարդ մտավոր հարաբերությունների մեջ է, սոցիալական և մտավոր հարաբերությունների մեջ է իր ամենօրյա կյանքում։ Սակայն շատ հաճախ ծնողները փոքր երեխաների մասին, ընդհանրապես ստում է, անընդհատ ստում է, բայց փոքր երեխաների մասին, երբ որ մենք խոսում ենք, իրենք երբեմն իրենց ուզածը, ցանկացածը, երազածը ներկայացնում են որպես իրականություն, և իրենք է երբեմն դրան հավատում են։ Ավելի մեծ տարիքից, 4-5 տարեկանից, նրանք արդեն կարողանում են տարբերել միտումնավոր, երբ որ իրենք միտումնավոր են ստում, ինչ-որ բանի համար են ստում, ավելի մեծ տարիքից իրենք հստակ տարբերում են դա։ Որոնք են ստելու հիմնական պատճառները։ Ստելու շատ պատճառներ կարող ենք ասել, բայց կարծում առաջինը պետք է նայենք իրենց շրջապատող մեծահասակների օրինակին, և եթե խոսում ենք հենց երեխայի պատճառներից, մի քանի ամենահաճախ հանդիպողները, երբ որ երեխաները վախենում են որևէ բանից, խուսափում են որևէ բանից և ցանկանում են մի բան ստանալ, եթե 3-6 խմբի բաժանենք, ամենահաճախը իհարկե հանդիպողը վախն է, երբ վախենում են պատժից, վախենում են չընդունված լինելուց, վախենում են ծաղրանքից, այս պարագայում երեխաները ամենահաճախն են ստում։ Եվ ինչպես պետք է ծնողը արձագանքի երեխայի ստին։ Սովորաբար, երբ որ դաստիարակության մասին խոսում ենք, ու հարցերը ծնողներից էլ հենց այդպես էլ հնչում են առանձին երևույթի վերաբերյալ, բայց երբ խոսում ենք դաստիարակությունից, կարծում շատ կարևոր է խոսենք ընդհանուր համակարգի մասին, և շատ կարևոր է առաջին հերթին փոխ վստահություն ծնողի և երեխայի միջև։ Առաջի կետը, որ պետք է նշել ստի արձագանքին, հենց այդ փող վստահությունն է։ Եվ երկրորդը, որ պետք է շատ ավելի կարևոր է, որպեսզի մենք խրախուսենք իր ճիշտ ասելը, քան արձագանքենք ստին։ Դա չի նշանակում, որ մենք չպետք է արձագանքենք ստին, բայց պետք է շատ կարևոր է, որ արձագանքենք իր ճիշտ ասելն է և խրախուսենք ճիշտ ասելը ի սկզբանե։ Եթե նկատում ենք, որ երեխան սուտ է ասում, խորուր չի տրվում, սենց կարծես մենք ավելի ուժեղ ենք, շատ բան գիտենք, կարծես երեխային սենց փակողու մեջ դնենք, ասենք, «Ա, ես գիտեմ, դու սխալ ես արել», կամ պատժել երեխային, ավելի կարևոր է, որ շատ ավելի հարգալից լինենք երեխայի հանդեպ,
հասկանանք ինչու է ինքը դա անում եւ ցույց տանք որ մենք հասկանում ենք ինչու է դա իրան պետք, դա չենք խրախուսում, բայց հասկանում ենք ինչու է եւ սովորաբար խորհուրդ է տրվում ի սկզբանե ծնողը հանգստանա, վերանայի իր արժեքները, ինքը ինչպես է առօրյա կյանքում իրեն պահում, ինքը ինչքան է ստում, չէ որ սուտը, նաեւ մշակութային երևույթը մենք բոլորս մեծերս էլ առօրյա կյանքում բարբերաբար ստում ենք, անադառնանք մեզ, անադառնանք թե ինչպես ենք մենք դաստիարակում երեխային, ինչու է մեզ ստում, ինչքան է մեր փող վստահությունը, հետո անադառնանք այս բարգամ երեխային ինչեր պետք ստել եւ վստահ դեմ արձագանքել, եթե երեխան վախենում էր պատժից, այդ ուրեմն մենք միգուցե պետք է նայենք մեր խստությունը, որ պարագաներում ենք մենք երեխային, արդյոք մենք շատ խիստ չենք։ Եթե երեխան վախենում է քննադատությունից, այս պարագայում եւս վերանայենք եւ քաջալերենք։ Եթե խափում են, ունենք շատ հաճախ երեխաներ, դպրոցում են խափում, որպեսզի ավելի լավ երեխա։ Միգուցե մեր երեխան վստահության խնդիր ունի, ընդունված լինելու խնդիր ունի։ Շատ կարևոր է պատճառը ինչու է երեխան խափում եւ ըստ այդ դեմ դրան համապատասխանը պետք է լինի մեր արձագանքը, որովհետեւ մեր դաստիարակության նպատակը պետք է չլինի որ մենք մեր երեխան մեզ ճիշտ ասի, մենք ցենց ուժեղ երևանք երեխայի մոտ, այլ պետք է լինի մեր երեխային օգնենք, ինքը հնարավորինս առողջ եւ գործունյա adekvat հարաբերություններ ունենա իր մեծահասակ տարիքում, կարողանա արդյունավետ լինի եւ երջանիկ լինի։ Ամենակարևորը։ Այո։ Բայց այն ամենայնիվ խորուրդ չի տրվում պատժել երեխային ստի համար։ Ոչ, որովհետև ոչ մի դեպքում։ Դա սովորաբար եթե հոգեբանը խոսում են որ պետք չի պատժել, ծնողներին թվում է թե դա խրախուսել է։ Դա խրախուսել չի, բայց ինչու պետք չի պատժել, որտեվ այդ պարագայում երեխաները սովորում են ավելի լավ ստել։ Ոչ թե չստել, այլ ավելի լավ ստել, ավելի շատ քակցնել դա։ Չխրախուսելու պարագայում ինչ է լինում, որ մենք շատ կարևոր է որ մեր երեխային հետ խոսենք, ինչքան կարևոր է մեր վստահությունը, ինչքան կարևոր է որ ընդհանրապես որպեսի մարդիկ իրենց վստահեն, ինչքան կարևոր է եւ ինչ վատ հետևանքներ կարող է ունենալ սուտը իրենց համար, դա կարող է ամեն տարիքում տարբեր կերպ լինել՝ պատմություններ պատմելով, ֆիլմեր նայելով, հեքիաթներ պատմելով, սեփական փորձառություն կիսվելով, առակներ պատմելով, սրանք ավելի օգտակար կարող են լինել, քան եթե մենք պատժենք երեխային։ Իսկ ինչպես խրախուսել երեխային, որպեսզի նա ճիշտ խոսի։ Առաջինը ունենանք փող վստահելի հարաբերություն, ինչպես ասի, ես շատ կրկնում, որովհետև դա կարծում եմ դաստիարակության հիմքն է։ Լավ հարաբերություններ ունենալ, չկա դաստիարակություն, եթե մենք չունենք լավ հարաբերություններ։ Եվ երկրորդը ամեն անգամ, երբ որ երեխան կասի ճիշտ, որևէ օրինակ կոտրել է մամայի սիրած որևէ իրը կամ փչացրել է եւ ազնվորեն ասում է, անկեղծ ասենք, որ մենք շատ գնահատում ենք իր ազնվությունը, որովհետեւ սովորաբար մենք նկատում ենք սուտը, բայց չենք նկատում, երբ որ երեխան լավ բան է անում։ Նկատենք եւ խրախուսենք, երբ որ ինքը անում է ազնիվ արարքյանում, խոստովանում է որևէ բան։ Եվ պետք է նաև խոստովանենք, որ ախր մենք էլ երեխաներին սովորեցնենք երբեմն ստել, չէ՞։ Որոշ տարիքից ասում ենք, պետք չի դեստյոցային ասել, որ ինքը մի քիչ գերացել է, պետք չի ես մարդուն ասել, որ ինքը վատ տեսք ունի կամ նվերը քեզ դուր չի եկել։ Մենք սովորեցնում նրան ստել, մենք սովորեցնում ենք լռել, չբարձրաձայնել։ Դե երբեմն ասում ենք, պետք ասես, որ նվերդ քեզ դուր է գալիս, եթե անգամ նվերը քեզ դուր չի գալիս։ Ճիշտ է։ Ու սուտը ունի շատ մշակույթային, տարբեր մշակույթներում իրական տարբեր կերպ դրսևորումներ ունի։ Այն երեխաները, ովքեր փոքր ժամանակ շատ են ասում սուտ, շատ են խոսում, հա, այսպես ստելով, արդյոք միտված են մեծանալ եւ դառնալ ստախոս։ Չեմ կարող ասել կա տենց միտում թե ոչ, մենք ունենք անձի խանգարումներ, բայց այս պարագայում անպայման չի, որ դա մանկության սուտ ասելը միայն լինի, որտեվ երեխաների պարագայում առաջին հերթին դա պաշտպանական ռեակցիա է սուտ ասելը։ Եթե ծնողները շատ խիստ են լինում, երեխան ստում է, որպեսզի չպատժվի, երեխան ստում է, որպեսզի իրեն չծեծեն, չմերժեն։ Բայց կա նաև չհիմնավորված սուտ։ Երբ երեխան ոչ վախի զգացողությունից է սուտ ասում, ոչ մերժված լինելուց դրթված է ասում, այ ուղակի սուտ է ասում։ Ա, երբեմն դա փոքր տարիքում դա երևակայության հարց կարող է լինել, երևակայության։ Այս բանը մենք պետք է օգնենք, որպեսզի երեխան տարբերի իրականությունն ու երևակայությունը։ Եվ միշտ եթե պետք է միշտ այդ իմանանք, որ երեխան եթե որևէ բան վատանում է, ինքը միշտ դրա համար պատճառ ունի։ Երբեմն իհարկե որպես ծնող շատ դժվար է դա տեսնել, ու այս պարագայում կարող է կարիք ունենք մասնագետի
աջակցության, երբեմն էլ մենք շատ ավելի խիստ ենք մեր երեխաների հանդեպ, ինչպես մեր հանդեպ երբեմն, ու այս պարագայում ավելի շատ բաներ կարող նկատենք, որ կողը շատ նորմալ լինի։ Դրա համար էլի երևի պետք ասեմ, որ ավելի լավ է, որ նկատենք լավ բաները, այդպես խրախուսելով, չգիտեմ, այդպես է հայտնի առակ կա, որ ասում են երկու գայլ կա, մեկը չար, վնասող, մեկը բարի, ազնիվ, որ մեկը կմեծանակ չար գայլուկներ են։ Են մեկում շատ կերակրենք, ում շատ խնամենք։ Հիմա մենք մեր երեխաների մեջ կարող ենք կերակրել և խնամել դրական վարքի ձևերը։ Ոչ թե բացասական։ Այո։ Երեխաների պարագայում անգամ բացասական ուշադրությունը ուշադրություն է։ Երբեմն երեխաները ստում են նաև ուշադրություն ստանալու համար։ Ու եթե երեխան, իսկ երեխաները դեռ շատ հմտություններ չունեն, եթե իրենք հմտություններ չի հերիքում իրենց դրական ձևով ծնողների կամ մեծահաս ուրիշ մեծահասակների ուշադրություն ստանալու, իրենք սկսելու են խաբել։ Ձեր խորհուրդը մեր հեռուստադիտողին։ Երևի փորձենք սենց ամփոփել մեր ամբողջ քննարկումը, մինչև երեխայի վարքին անդրադառնալը, անդրադառնանք մեր վարքին, տեսնենք մենք ինչպես ենք առօրյայում ստում, մենք ինչքան ենք երեխային ստում և ինչքան է դա երեխան տեսնում, որտեղ սովորաբար օրինակ շատ միամից ստեր կարող են, բայց երեխան կարող է նկատի, որ երեխայի տարիքը փոխենք, որ ինչ-որ կինոթատրոնում կամ որովհետեղ քիչ տոմսը վճարենք կամ ինչ-որ առավելություններ ունենանք, եւ այս ամենը երեխաները նկատում են։ Երեխաները շատ ավելի շատ բան են նկատում, քան կարող ենք մտածենք, գիտակցենք այդ ամենը, որտեղ մեր երեխաների վարքը մոդելավորվում է ծնողների վարքից։ Անդրադառնանք մեր վարքին, անդրադառնանք մեր եւ մեր երեխայի հարաբերություններին, այնուհետեւ առանց երեխային վիրավորելու, առանց վատ դրության մեջ դնելու, որտեղ դա առիթ կստեղծի հաջորդ անգամ եւս պաշտպանվել եւ չասել, ցույց տալ, որ հասկանում ենք, իրեն էլ օգնենք, որ հասկանենք ինչու չի անում, եւ օգնենք այդ ստի կամ վար դժվար վարքի պատճառների հետ աշխատի, որտեղ սովորաբար բացասական վարքը հետևանք է որպես լինում։ Շնորհակալություն։ Ձեզնին պես շնորհակալություն։ Փակվեց կնոջ օրագրի այսօրվա Edge-ը Վաղնամ պայման նորեջ բացելու ակնկալիքով։ Ցտեսություն։